նշեմ, որ հրավիրված են եղել ջրիմկի քաղաքապետ Վարդան Հովանեսյանը, ՀԿ ջրիմկի տնտեսուժանային կազմակերպության բորդի նախագահ Էդգար Վազարյանը, ջրիմկի գրուպի ներկայացուցիչներ, գործարարներ Ստեփան Ավագյանը, Հակոբ Հակոբյանը, ջրիմկի բժիշկներ, գյուղատնտեսական ներկայացուցիչներ, Հայաստանի անդամներ ՀԿ նախագահ իրավաբան Նազելի Վարդանյանը, աշխարհագրական գիտությունների տեխնատուր Հարությունյան Նարեկը, Վարի բնության համաշխարհային հիմնադրամի Հայաստանյան գրասենյակի տնօրեն Կարեն Մանգելյանը, գեոդեզիստ Հռոմիկ Աբրահամյանը, էկոլոգիկ նախագահ Ինգրազ Արաքյանը։ Նշեմ, որ գեոդեզիստ ընկերությունը, քանի որ ոչ աշխատանքային օր ենք մենք դեղեկացել, մարտի 8-ին ենք դեղեկացել բոլորին կոնֆերանսի մասին, նշեմ, որ գեոդեզիստ ընկերությունից կապվել ենք Արամ Պարունակյանի հետ, որը մեզ ուղարկել է մեյլ, էլեկտրոնային մեյլ, որի վրա ուղարկել ենք անպատասխան հաղորդագրությունը։ Սակայն այսօր իմացանք, որ գեոդեզիստ ընկերությունը հայտարարություն է տարածել Մեդիամաքս լրատվական միջոցով, որ իրենք չեն ներկայանում կոնֆերանսին, որովհետև հաղորդագրությունը ուղարկվել է ոչ պաշտոնական ճանապարհով։ Եթե Արամ Պարունակյանի ուղարկած էլեկտրոնային հասցեն ոչ պաշտոնական է համարվում, դա արդեն իրենց խնդիրն է։ Մեր ժողովրդի մտահոգությունն է, ասեմ, որ բոլորը իմանան, սա մենագերիտասարների նախաձեռնությունը չի, սա ամբողջ համայնքի հետ է կապված, որը պարբերաբար ես շփվելով համայնքի ժողովրդի հետ, սա խնդիրը երկու նպատակ ունի, նախ համայնքի ժողովրդի առողջական կարգավիճակի մասին հարցը, և ջերմու բրենդ առողջարանային քաղաքի վիճակը, խոսելով առողջարանի տեղերի հետ, խոսելով նաև բժիշկների հետ, այո, հանգստացողը մտավախություն կա, անդադար հարց է տալիս, արդյոք դա ճիշտ է, արդյոք արդեն ընդդեմը տանկա, իսկ այդ արդյոքի մեջ հնարավոր է ինչ-որ մի մասը փորձի ասի դրա, գիտեք ինչ կա, ինչի գնանք ջերմու, գիտեք տենց ասում են, լավա կամ վատա։ Մենք տենց մի փորձ ունեցանք նաև մեծ գերտերության կողմից մեր անդային ջրի պիտակ կպցնելը, ու մենք մեծ լուրջ պրոբլեմներ ունեցանք, ինչի ունեցանք, որովհետև վրացական ջուրը շուկայից դուրս էր եկել Ռուսաստանում, մեր հայկական ջուրը, մեր ջերմուկը շատ արագ տեմպով գրավում էր դա, ստեղ խնդիր առաջացավ, ամերիկացիները հայտնաբերեցին, որ մեր ջրի մեջ չգիտեմ ինչ թույներ կա, որ մեր տատերը 100 տարի ստեղ ապրել են, ամենուր երեք անգամ են ջուրը խմել։ Եվ նաև ասեմ, որ մեր ես հրավիրված հույները, որ պետք է գային, նույնից այդ ճանապարհն են բռնել, ամեն տենց քայլերի են դնում, որ ջերմուկի ջուրը վատն է, ջերմուկի ջուրը չգիտեմ ինչ է, ես ուզում են համոզել, մենք զիջենք մեր կուրորտային քաղաքը, դառնանք արդյունաբերական քաղաք։ Իմ խնդրանք ես նաև մեր մասնագետներին, ես հրավիրել եմ նաև, որ ասեմ, հասկանանք իրոք, արդյոք, մենք դեմ չեմ, ես պետական ծրագրերի, չգիտեմ դա ինչ ծրագիրա, մենք դիմել ենք Հանրապետության նախագահին մեծականաբ ստորագրություններով, որ դուք գիտեք ինչպես նաև Հանրապետության նախագահն ինչպես ուշադրություն է դարձնում ջերմուկ քաղաքի վրա, որովհետև չենք թողելու այս քաղաքի անունը, բրենդը ինչ-որ մի նիշ իջնի, չգիտեմ ինչ-որ տարբեր օտարերկրյա կամպանիաների համար, որ կանստեր իրանց ոսկիները հանեն, տարեն։ Ես իմ մի հաղորդման մեջ ասել եմ, որ մենք ոսկի ունենք արդեն, մենք ունեցել ենք, մեզ ուրիշ ոսկի պետք չի, այո, մեր ջուրը ոսկի է, իրոք, մեզ ուրիշ ոսկի պետք չի, չգիտեմ դրանք դառնան Հանրապետության, մեծ-մեծ բաներ են տպում, գրում են, համերներ են կազմակերպում, գյուղական համայնքներում երկու հատ այդ խաղալիքներ են տանում տարի, որ տենց, ծիծաղելու բաներ են անում, որտեղ դա մենք միշտ արել ենք։ Եվ կընտրանք նաև մեր մասնագետներին այսօր որ քննարկենք, հասկանանք իրար, որ նորից եմ ասում, չեմ մի տպավորություն, թե քաղաքապետը կամ ինչ-որ մի քանի անձնավորված մարդիկ դեմ են այս պրոյեկտի, եթե կարողանաք դուք էլ ինձ համոզեք կամ մենք համոզվենք, որ այդ պրոյեկտը օգուտ է ջերմուկին, ես անձամբ կգնամ այնտեղ աշխատելու, ես այդ խնդիրը չեմ տեսնում, մենք չար մարդիկ չենք, մեր միշտ մեր հարևան երկրներին, բարեկամներին մենք միշտ դիմավորով ենք, մենք մեր սա ամբողջ ճանկը հույրեր ենք ընդունել, դիմավորել ենք, ջերմուկցիկ միշտ վերացել ժողովուրդ են, և բոլորը կարանդապաստ են։ Իսկ ինչ ունում է, որ այսօր սա կարող է իրոք խանգարի մեր քաղաքի բարի համբավին, որը պետք է մենք թողենք մեր երեխաներին, ոնց որ մեր ծնողներն են մեզ թողել։
Մենք ունենք ճոպանուղի, որը պետք է 7 կիլոմետր կառուցվի եւ աշխարհի խոշորագույն ճոպանուղների դասին պատկանա, որտեղ շվեցարական թայդեր եւ կազմակերպությունը ուսումնասիրելով այս տարածքները, մեզ հրավիրելով Շվեցարիա, մենք ուսումնասիրելու իրանց հնարավորությունները, եկանք այն եզրահանգման, որ մերը մի 10 անգամ ավել են։ Չհաշվենք, որ դա Շվեցարիա է, երկար տարիներ ինչ որ լավ են ապրում։ Բնակլիմայական պայմանները, ձունը, արևը, մեր տարվա բոլոր 4 եղանակները մեր կուրորտային քաղաքում օգտագործվում են։ Չկա կուրորտներ կան, որ դա ձմեռային է կամ ամառային է։ Իսկ մեր հիշեք, մեր կուրորտային առողջանային քաղաքը տարին բոլոր աշխատել է։ Առաջի խանգարող հանգամանքը, որ մեր 7 կիլոմետր անց ճոպանուղին, որը մի 300 կիլոմետր սահմաններ պետք է ունենա, հենց ուղիղ ավարտվում է ամուր սարից մոտավորապես 500 մետր հեռավորության վրա։ Իրենք շեշտում են, որ 10-12 կիլոմետր ուղիղ գծով հեռու է ջերմուկը մեր անկավայրից, բայց համաձայն են 12 կիլոմետրը։ Բերեք ճիշտ հասկանալ, թե եթե փոշի կա, փոշին դա մի օրվա, մի տարվա չէ, 15 տարի անընդ մեջ, ընդեղ պետք է բացանք, աշխատանքներ գնանք, ընդեղ պետք է աղացները, քարերն աղան, փոշին աղան, չգիտեմ, օճամբարը որտեղ պետք է լինի։ Այս փոշին դե համոզում են, որ ծառեր պետք է տնկեն, գնդելազում ինչ-որ արտակ կարող են սարքել, որ մենք հանգապարտեզի երեխա չենք, մենք չենք կարող խաղալ, մենք չենք կարող խաղալ, իրանք նա տեսեք, Քաջարանում խնդիր առաջացավ, մենք հետևում ենք հեռուստատեսության, ինչ-որ փոքր գյուղ է, Քաջարան գյուղն է, ինչ-որտեղ կարելի է մտածել, ինչի՞ չէ, կարելի է ինչ-որ մեծ գումարներով, ասենք թե ինչ-որ մեծ պայմաններով, փոքր գյուղը, ոնց որ մեր Սարավան գյուղն է, տեղափոխենք ավելի լավ պայմաններում, գետի կողք, չգիտեմ ինչ հարցը, բայց մի մեծ խաղակի բախտի հետ խաղալ, ես ծում եմ դա արդեն, ես համարում եմ չթույլատրելի։ Իսկ իրենք ասում են, նաև Խարդախ ճանապարհով մեզ հետ խաղաղացին, սկիզբ իրանք 2 տարի հետազոտական աշխատանքներ տանորից հետո, 3-րդ տարին, որ տեսան ընդեղ ոսկի կա, թե չկա, չգիտեմ, իրանք շուտ էլ գիտեն ոսկի կա, նորը սկսեցին, որ ջերմուկցիները հաշվի նստեն։ Բերեք ջերմուկցիներն էլ հրավիրենք այս մոնիտորինգին, բերեք ջերմուկի քաղաքապետի կարծիքը հարցնենք, ջերմուկի ժողովրդի հարցիքը հարցնենք, հիմա այլ ասում եմ, մի 30 միլիոնի արդեն ծախսենք արել, բավոս կլինի դա։ Բայց գնացել ես դու Սարավանի գոր հայկի գյուղի գյուղապետերի հետ նստել ես, պայմանագիր ես կնքել, աշխատանքներդ սկսել ես, բայց չգիտեն, որ ջերմուկը կողտա դու քաղաքնա։ Այն դեպքում, երբ որ քո աշխատողները եկած ժամանակվանից նորարկում են ջերմուկում։ Հարցեր կան, ես չեմ ուզում նորից հանրանալ, մեզ բոլորիս հետաքրքրում է, որ այսօր և իմ խնդրանքն է, որ դուք քննարկենք այսօր և ասեք ինչ ազդեցություն կունենա այս հանքը ջերմուկի վրա, և մենք հասկանանք, մենք իրենց գրավոր կտեղը կանցնենք, եթե պետք է այս ձայնագրությունը ես կտրամադրենք, մենք թարցնելու ոչ մի բան չունենք, նույն ձևով որոնք մենք քննարկել ենք իմ մոտ քաղաքապետարանում, և ոչ ես, ոչ Ինգա Զարաֆյանը, մենք չենք ստացել այդ պատասխանը, Ինգա Զարաֆյանը, և ես խնդրեցի, որ ես իմ ծախսերով կգամ, աշխարհում ցույց տվեք նմանատիպ դեպք, որ լինի կուրորտային առողջարանային քաղաք, որտեղ որ կող կլինի հանք, թե քշլակա հանք, կամ բազարդի հանքերի։ Ինձ նամակ են գրել, մի 10 հատ ես բանը նուարկել, անուններ ա, որ իրանք որտեղ ոսկի հանք ա եղել, հետո 20 տարի հետո այդ ոսկի հանքը դարձել ա տուրիստական կենտրոն,